Երկու տող ԱՄՆ պրեզիդենտ Բայդենին։ ԱՄՆ պրեզիդենտ Բայդեն, կարող եք պատմության երեսից մաքրել թուրքական ոճրագործության հետքերը, որպես մարդկային տեսակի, ամոթալի եւ աղետալի բարբարոսություն։ Կարող եք դառնալ ԱՄՆ 18-րդ նախագահ, հայերիս բարեկամ, Նոբելյան մրցանակակիր Վուդրո Վիլսոնի իրավահաջորդը, հայկական անավարտ մնացած 100-ամյա հարցը լուծելու սուրբ գործի շարունակողը։ Այլապես թուրքն այսօր ավերում է Հայաստանն ու Սիրիան, վաղն ավերելու է քո երկիրն ու Եվրոպան, այլապես 100 տարի հետո էլ թղթերի վրա, արխիվներում կզմրսվեն հայերի արյան ճիչերը եւ ձեր կեղծ դեմոկրատիան կշարունակի համոզել գաղութացված երկրներին, որ իրենց փրկությունն առավել է, քան մարդկանց Հիրոսիմայի եւ Նագասակիի ենթարկելը, քան Արցախը ֆոսֆորային ռումբերով այրելը։ Այլապես հանգիստ թողեք երկիրս եւ ձեր պողպատյա շերեփը հանեք Արարատի երկրի սահմաններից, զի ապրիլի 24-ին պարզ կլինի, թե ձեզ համար տրված 2 միլիոն հայերի քվեները դուք էլ քամուն տվեցիք, թե ինչևէ այս բացառիկ խելքիտեր եւ հրաշալի ազգին բոլորդ դավեցիք, որովհետեւ մենք հավատում ենք եւ վստահում ենք բոլորին, քանզի ամեն հայ լիդեր է եւ բավարարված է իրենով։ Դուք աշխարհի խոշոր տերություններդ, մեր միասնությունն եք առևանգել եւ ձեր շահերի համար դրել թուրքական զոհասեղանին։ Համախմբվիր, հայոց ազգ, դարձիր քո բարեկամը, որովհետև քո սիրտն է տրոփում կորցրած զավակներիդ եւ նախնիներիդ պղծված արժեքների համար։ Գուցե այս ապրիլի 24-ին արդարության զանգ հնչեցնեն։ Ով գիտե, թող որ ես սխալվեմ, չնայած տառապանքս փորձ ունի։ Հետգրություն, թող ոչ մեկի մտքով չանցնի, որ հույսեր եմ կապում իրենց հետ։ Նրանք 44 օր լուր սպասում էին մեր կործանման բոթին։ Դա չի լինելու։ Մենք պետք է ապրենք, որ աշխարհը խիղճը չկորցնի։ Տիեզերքի օրենքն է։ Թշնամիներ ցանկացած պահի կարող ենք ձեռք բերել։ Դժվարն անկեղծ բարեկամներ գտնելն է։ Մի քանի անգամ անդրադարձել եմ մեր դիվանագիտական բացթողումներին։ Զարմանում եմ, որ դեռ խոսակցություն կարող է գնալ Ռուսաստանի եւ 100 տարի հայոց գենոցիդը չընդունող, 3 մյուս օրը հայերիս դեմ նոր գենոցիդ հրահրող Թուրքիայի հետ բարեկամական հարաբերություններ ստեղծելու ընտրության վերաբերյալ։ Որտեղ է հայերիս սթափությունը։ Թե մոռացել եք, որ երբ կատուն մուկ է որսում, նրան ուտելուց առաջ երկար խաղում է։ Թուրքական շողոքորթության տակ թաքնված են մեծ հայքի նահանգները, Սևրի պայմանագիրը, հայոց գենոցիդի ընդունման եւ հայերիս պահանջատիրության բարդ եւ իրենց կողմից անլուծելի խնդիրները։ Եթե Ալիևն աշխարհի լրատվություններին համոզում է, որ մեծ հայքի 15-րդ նահանգ Արցախն իբրև թե ադրբեջանական տարածք է եղել, ապա ում տարածքներն են եղել Նախիջևանը, Գետաշենը, Մուշն ու Սասունը, Անին ու Ղարսը, Վանը, Արարատ լեռը եւ ուր են նրանց բնակիչները։ Մի փոքր էլ մեր ազգային շահը առաջնային համարեք։ Ում մտքով ինչ անցնում է, ինքնաճանաչում ձեռք բերելու համար գրի է առնում։ Առայժմ լավ թե վատ մենք Ռուսաստանի հետ շատ ջերմ պետք է լինենք։ Ինչ վերաբերվում է ռուս-թուրքական պայմանագրին, այստեղ է, որ մեր դիվանագիտությունը պարզապես չի աշխատել։ Որտեղ է հայի վերջին խելքը։ Բավական է տանուլ տանք։ Մտածեք, բարեկամներ, ամեն երկիր, այո, իր շահն ունի եւ ոչ ոք պարտք չէ մեզ։ Եթե պատերազմի ժամանակ մեր անձնական հարստությունները 1000 ձեռքով թաքցնում ենք, փոխանակ զենքեր գնելու եւ մեր ինքնապաշտպանության համար ներդնելու, ոչ ոքի վրա մունատ չգանք, մեզ նայենք ուրիշներին մեղադրելուց առաջ։ 4 ամիս է անցել պատերազմից, երևի քապ քրտինք մտած աշխարհի տարբեր ծայրերից համալրել եք մեր վիրավոր բանակը։ Վերջին լավագույն զինատեսակներով։ Երևի շատ լավ կլիներ, որ այդպես լիներ, այսօր գլուխներս կախման չէին գա։ Մի քիչ ազգային դիվանագիտություն ունենանք։ Հիշեք Շարլի խոսքերը, բարեկամներ։ Աղքատ երկրում ինչպես կարելի է միլիարդներ կուտակել։ Սակայն մեր երկիրը հարուստ երկիր է։ Նրան աղքատացնողները պետք է խելքի գան, որ կարողանանք բարձր պահել ազգային արժանապատվությունն ու նրա տնտեսական հզորությունը։ Ցավոք մեր ազգի ինտելեկտն ու ճշգրիտ գործունեությունը մշտապես խաթարվում է մեր անզգոնության, մեր հույսն օտարների վրա դնելու, իրար հանդեպ ունեցած ափսոսանքի եւ հարգանքի պակասի պատճառով։ Իսկ հայրենիքը վերջին համբերությամբ դեռ հանդուրժում է
իր ուրացող որդոց ներկայությունը։ Խելքի գանք։ Facebook-յան իր էջում գրում է գրող, հրապարակագիր, հասարակական գործիչ Ռուզան Ասատրյանը։ ԱՄՆ կոնգրեսի հայկական հանձնախումբը ներկայացուցիչների պալատի շրջանառության մեջ է դրել Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների հարցի վերաբերյալ բանաձև, որն արդեն ստացել է 31 կոնգրեսականի աջակցություն։ Բանաձևը կոչ է անում Ադրբեջանին անհապաղ ազատ արձակել հայ ռազմագերիներին, որոնք պահվում են պատերազմից ամիսներ անց։ Կունենա արդյոք բանաձևն առաջընթաց եւ կընդունվի ներկայացուցիչների պալատում։ Սա իհարկե կլինի ռազմագերիների հարցի լուծման ուղղությամբ կարևոր քայլ, ինչը սակայն դեռ պետք է անցնի թերևս որոշակի ճանապարհ։ Այդ հարցում սակայն կարևոր է լինելու թերևս Հայաստանի պետական քաղաքականության եւ ամերիկահայ կազմակերպությունների ջանքերի համադրումը, որը թույլ կտա կամ հնարավորություն փորձ կլինի ԱՄՆ-ին ավելի աշխույժ ներգրավել ռազմագերիների հարցի լուծման գործընթաց։ Ակնառու է, որ կա դրա պահանջը, քանի որ այսպես կոչված եռակողմ կամ ռուսական հովանու, իսկ իրականում ռուս-թուրքական երկկողմ ձևաչափը որևէ կերպ չի դրսևորում հայ ռազմագերիների հարցի լուծման բավարար շահագրգռություն։ Թուրքիան եւ Ադրբեջանն այն փորձում են օգտագործել Հայաստանի վրա ճնշում բանեցնելու եւ քաղաքական նոր զիջումներ կորզելու համար, դրանով իսկ իհարկե դիտարկելով ռեգիոնալ խաղում Ռուսաստանի հանդեպ առավելության հնարավորություն։ Պարզ է, որ հարցի չլուծվածությունը Հայաստանում այս կամ այն կերպ դիտարկվում է նաև Ռուսաստանի անգործության տիրույթում, որքան էլ քաղաքական ուժերի գերակշռող մեծամասնությունը փորձում է հանրային տեսադաշտում այդ հարցը մատնել լռության կամ ծխածածկույթի եւ ողողել Ռուսաստանին շնորհակալություններով, գերիների համար հարցի պատասխանատվությունը թողնելով միայն Հայաստանի իշխանության վրա։ Հանրությունն այդուհանդերձ հասկանում է քաղաքական խաղի նուրբ ելևէջները, հատկապես Հայաստանին եւ Արցախին պարտադրված եւ ռուս-թուրքական գործարքով ավարտված պատերազմից հետո։ Ռուսաստանն իր հերթին դեմ չէր լինի գուցե լուծել հայ ռազմագերիների հարցը, բայց այդ հարցը կամ նրա համար լծակ է Երևանի դեմ, կամ եթե լծակ չէ, Ռուսաստանը չունի բավարար լծակներ Թուրքիայի եւ Ադրբեջանի դեմ, իսկ Հայաստանի համար չի փորձում անել այսպես ասած ավելորդ ջանքեր, հատկապես երբ քաղաքական ուժերը Հայաստանում ամեն ինչ անում են Ռուսաստանին այդ անհրաժեշտությունից ազատելու համար։ Ըստ այդմ Հայաստանի համար հույժ կարևոր է դառնում այլ դերակատարների ներգրավվելը, մասնավորապես եւ առաջին հերթին Մինսկի խմբի համանախագահ երկրներին, հատկապես Միացյալ Նահանգներին, որն ունի անկասկած քաղաքական ազդեցության լծակների առավել մեծ գործիքակազմ եւ շրջանակ։